որ չեք անելու։ Ես շատ սովորել եմ։ 2/3-ով իրավունք կա։ Ըստ նոր բանով 2/3-ով կարող են։ Ես գիտեմ, որ չի լինելու դա։ Հիմա ես ուզում եմ գոնե արձանագրություն կազմել, որ այդ մարդու բանի վերաբերյալ նշում լինի։ Ինչքան էլ հանգիստ գնա։ Ինչու՞ չեք ուզում կազմել արձանագրությունը։ Ինչպես է ուղղորդել։ Ասել է 7-րդ համարին ընտրեք։ Այդ մարդը չէր ասում, այդ մարդուն ուղղորդել են, խնդրում եմ, մենք հիմա դրանց 7-րդ համարին ընտրել եմ։ Մի րոպե, ասել է 7-րդ համարին ընտրեք, այդ Օգնել եք։ Իսկ ասել եք ընտրեք 7-րդ համարին։ Ոչ։ Վստահ ֆնդում եք, որ այդպես չեք ասել։ Դե ինքը մի քիչ լավ չէր ասում, ասեցի, որ թե չի ես ասել, որ համար ասեք։ Լավ չէր ընտրում, օգնեցիք։ Համար չեմ ասել։ Պարզապես, բայց ո՞նց եք օգնել, ուզում եմ հասկանամ այդ ընթացքը։ Ինչներ իրամոտ խնդիր։ Ձեր արդեն։